Գարեգին։ Էս ինչ շատ եք, էս ինչ սիրուն եք, էս ինչ լավն եք։ Հələ մի հատ ձեզ ծափահարեք, ձեր ցավը տանեմ։ Հաշված օրերից բոլորիս պարտադիր մասնակցությամբ ընտրություններին մենք ունենալու ենք մեր երազած երկիրը, մենք ունենալու ենք մեր փափագած հայրենիքը, մենք ունենալու ենք ուժեղ, ուժեղ, ուժեղ։ Իսկ ուժեղ Հայաստանը նշանակում է ուժեղ Շիրակ, ուժեղ Լոռի, ուժեղ Տավուշ, ուժեղ Կոտայք, ուժեղ Սյունիք, ուժեղ Արագածոտն, ուժեղ Արմավիր, ուժեղ Արարատ, ուժեղ Վայոց Ձոր, ուժեղ Արցախ, ուժեղ Երևան, ուժեղ Հայաստան։ Հենց շատ ճվացիս եք, էլի։ Վայ, ուժեղ Գեղարքունիք։ Ձեր կյանքին մեռնիմ։ Ժողովուրդ ջան, եթե նկատել եք, այս օրերին իշխանությունը ամենաշատը կատաղում, ասում է 300 000 ադրբեջանցիներին Հայաստան բերելու իրենց մտադրության բացահայտման մասին։ Ու կատաղում է ոչ թե նրա համար, որ այդպիսի բան չկա, ոչ, ուղղակի մեր հնչեցրած 300 000 թիվը իրենց ցուցակներում գրած թվի հետ չի բռնում։ Իրենց ցուցակներում գրած է ոչ թե 300 000 ադրբեջանցի, այլ 299 931, որովհետև են պակասող 69 ադրբեջանցիները արդեն վաղուց ազգային ժողովում ՔՊ ֆրակցիայում պատգամավոր են։ 8 տարի առաջ այս հրապարակում վարչապետի կառավարման 100-օրյակին նվիրված հանրահավաքի ժամանակ դեռևս մորուքավոր Նիկոլը դժգոհում էր, բողոքում էր, որ կայքերը գրում են, իբր ինքը եկել է հողերը հանձնելու, ու ասում էր՝ երաշխավորում եմ, երբեք Արցախի հարցում միանձնյա որոշում չեմ կայացնելու։ Ժողովրդի մեջքի հետևում, փակ դռների հետևում երբեք թուղթ չեմ ստորագրելու։ 4 տարի անց գնաց ու փակ դռների հետևում միանձնյա Արցախը հանձնեց թուրքին։ Նիկոլ, քանի որ դու այս 8 տարիների ընթացքում հայ ժողովրդի կարծիքը ընդհանրապես չես հարցրել, չնայած խոստացել ես, այս օրերին մարդիկ էլի սկսել են լցնել հրապարակները, գալ հանրահավաքների, որպեսզի ասեն՝ վերջ, այ տղա, պիտի գնաս, հերիք է, բավ է, հոգնել ենք, զզվել ենք։ Այսքան չարիք բերած, այսքան պառակտում բերած, այսքան ողբերգություն բերած, այսքան դժբախտություն բերած մարդը չի կարող ազգ սիրել, չի կարող պետություն ունենալ, չի կարող Աստված ունենալ։ Պիտի գնաս, պիտի գնաս, պիտի գնաս ու գնալու ես։ Հիմա մի հատ հարց եմ տալիս։ Ճամփելու ենք։ Ճամփելու ենք։ Ճամփելու ենք։ Լավ, էլ սեղնի տակից, հասկացանք։ Մեր պետությունը պետք է ղեկավարեն ունակ մարդիկ։ Մենք մեր երկրի կառավարման ղեկը պետք է փոխանցենք լաչառներից հավասարակշռվածներին, անամոթներից դաստիարակվածներին, ստախոսներից խոսք պահողներին, դիլետանտներից պրոֆեսիոնալներին, ուրացողներից պահանջատերերին, դավաճաններից հայրենասերներին։ Մեր երկիրը պիտի ի վերջո ադրբեջանցիների ձեռքից վերցնենք, տանք հայերին։ Հենց այդ պահից սկսած, գիտեք ինչ ենք ունենալու։ Ուժեղ! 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 Ապրիք, ձեր կյանքին մեռնեմ։ Ժողովուրդ, ամենաավորը, ամենաամոթ բանը, որին մենք ականատեսն ենք լինում այս օրերին, դա երկրի ղեկավար կոչվածի վերաբերմունքն է մեր զոհվածների մայրերին, քույրերին ու դուստրերին։ Այ տղա, դու ով դառար, որ զոհվածի մորը քաշքշես։ Դու ով դառար, որ նահատակվածի հորը կալանավորես կամ անպատվես։ Դու ով դառար, որ գերի ընկածի երեխայի ձեռք առնես։ Ով ես դու։ Ով ես դու։ Քեզնից ինչ ես ներկայացնում, որտեղից ընկար ես ժողովրդի գլխին, այ ազգակործան, այ պատուհաս, այ չմարդ, այ հակահայ։ Ալբերտ Մկրտչյանի «Հին օրերի երգը» ֆիլմում մի տեսարան կա, երբ Հայաստան մայրիկին հրավիրում են ամբիոնի մոտ խոսելու, այն Հայաստան մայրիկին, որը պատերազմի 4 տարիների ընթացքում կորցրել էր իր 7 որդիներին։ Այդ պատկառելի կինը, հուզվելով, չիմանալով ինչ խոսի, սկսում է երգել. Արշալույս էր նոր էր բացվել, աղձին քրտնած ներս մտավ։ Այ սիրուն ձի, դու ինձ ասա, որտեղ թողիր իմ բալին, որ սարի տակ, որ ձորի մեջ, անմերջ թողիր իմ բալին։ Սիրելի մայրեր, կներեք մեզ, որ մենք թույլ ենք տվել, որ դուք տեսնեք ու զգաք այս խայտառակությունը։ Կներեք մեզ, կներեք մեզ, կներեք մեզ։ Եվ վերջում, այս օրերին Երևանը աղմկոտ է։ Հայաստանում աղմուկ է, ահավոր մեծ աղմուկ։ Բայց եթե մենք մի պահ բոլորս լռենք, քար լռություն պահպանենք, մենք կլսենք հեռվում ծածանվող Եռաբլուրի դրոշի ձայները։ Այս ձայնը։ Լսեք։ Լսի, Նիկոլ։ Ուշադիր լսի։ Սա սոսկ քամուց ծածանվող կտորի ձայն չէ։ Սա տղերքի ձայնն է։ Էն 18, 20, 30, 40, 50, 60 տարեկան տղամարդ տղեկի ձայնը, որոնք երբ զենքը ձեռքին թշնամու առաջ կանգնած են եղել, հաստատ լուռ չեն եղել։ Նրանց աչքերը հայերեն է գոռացել, նրանց սրտերը հայերեն է գոռացել, նրանց հոգիները հայերեն է գոռացել. «Ես իմ անուշ Հայաստանի արևահամ պարն եմ սիրում, մեր հին սազի ողբանվագ լացակումած լարն եմ սիրում, արնանման ծաղիկների ու վարդերի բույրը վառման ու նայիրյան աղջիկների հեզաճկում պարն եմ սիրում։ Սիրում եմ մեր երկինքը մուգ, ջրերը ջինջ, լիճը լուսե, արևն ամռան ու ձմեռվա վիշապաձայն բուքը վսեմ, մթում կորած խրճիթների անհյուրընկալ պատերը սև ու հնամյա հնամյա, Նիկոլ, հնամյա քաղաքների հազարամյա քարն եմ սիրում։ Ուր էլ գնամ, չեմ մոռանա ես ողբաձայն երգերը մեր, չեմ մոռանա աղոթք դարձած երկաթագիր գրքերը մեր, ինչքան էլ սուր սիրտս խոցեն արյունաքամ վերքերը մեր, էլի ես որբ ու արնավառ իմ Հայաստան եարն եմ սիրում։ Իմ կարոտած սրտի համար ոչ մի ուրիշ հեքիաթ չկա։ Նարեկացու Քուչակի պես լուսապսակ ճակատ չկա։ Աշխարհ անցիր Արարատի նման ճերմակ գագաթ չկա։ Ուժեղ! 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 Ինչպես անհաս, փառքի ճամփա, ես իմ Մասիս սարն եմ սիրում։ Այսօր մեզնից փորձում են խլել Արարատի մասին երազանքը եւ Արարատը որպես գաղափար, որպես հայի ինքնության հենասյուն։ Այսօր փորձում են նաեւ քանդել, պառակտել, ավիրել մեր եկեղեցին։ Արարատ ու եկեղեցի։ Մի քանի օր առաջ, հատուկ շեշտեցի Արարատը, մի քանի օր առաջ Արարատ Արմենիա ֆուտբոլային ակումբը դարձավ Հայաստանի ֆուտբոլի բարձրագույն լիգայի չեմպիոն։ Արարատ Արմենիա ֆուտբոլային ակումբը անմիջական կապ ունի Սամվել Կարապետյանի հետ։ Հենց Սամվել Կարապետյանն է, որ կարողանալու է զարգացնել թե մեր սպորտը, թե մեր տնտեսությունը, թե մեր բանակը, թե մեր գյուղատնտեսությունը, թե պահել մեր արժեքներն ու ավանդույթները, մեր մշակութային ու հոգևոր հենքը, հայ առաքելական եկեղեցին։ Գնացեք ընտրությունների։ Վստահ եղեք, ոչ մեկ չի կարողանալու իմանալ, թե դուք ում կողմից եք եղել, ում եք տվել ձեր ձայնը։ Անպայման գնացեք, պարտադիր գնացեք, հորդորեք ձեր ընկերներին, հարազատներին, բարեկամներին, հարևաններին, անպայման գնալ ընտրությունների։ Շատ կարևոր է, գնալու եք, ընտրելու եք, փոփոխության համար համար, փոփոխության համար համար, փոփոխության համար համար։ Սիրելի ժողովուրդ, ես ձեզ իսկապես շատ եմ սիրում։ Ու սիրում եմ միայն նրա համար, որ ես ձեզնից մեկն եմ։ Հիմա իջնելու եմ կամ ինչպես հանրահավաքի սկզբում էի ձեր մեջ կանգնած, էլի շարունակեմ ձեր մեջ կանգնել։ Ես ձեզնից մեկն եմ։ Ես ընտրություններին մասնակցող այն 1.5 միլիոն հայերից մեկն եմ, ով բերելու է այս երկրին փոփոխություն։ Այն փոփոխությունը, որի կարիքը բոլորս շատ ունենք։ Իսկ որպեսի այդ փոփոխությունը տեղի ունենա, կա պարզ գործողություն՝ գնալ ընտրությունների, անպայման մասնակցել ընտրությունների եւ հիշել, որ փոփոխությունները շատ մոտ են։ Փոփոխության համար համար։ Փոփոխության համար համար։ Փոփոխության համար համար։ Ի սրտե ձեր Ռուբեն Մխիթարյան։